Հարգելի հայր ջան, բարի օր ձեզ։ Հուսով եմ ողջ եւ առողջ եք եւ ամեն ինչ լավ է ձեր մոտ։ Ես լավ եմ, Փառք Աստծո։ Գործերով եմ, ոգի մի թեթև ժամանակ կար ձեր հետ նորից մտքերս սկսելու ու նորից կխոսամ հիմնադրամի մասին, համահայկական հիմնադրամի գումարների մասին։ Եմ միանգամից սկսեմ Բելգիայի հիմնադրամի մասին, որովհետև որոշ ինֆորմացիա կա, այսինքն մարդիկ որոշ ինֆորմացիա են տրամադրում կամ ասում են, պնդում են, որը հիմունքների կարիք ունի։ Շատ լսել եմ, որ ասել են ինդիվիդուալներ կամ խմբեր, որ Բելգիայի փողերը հիմնադրանին դա տենց էլ չի հասել։ Իմ եթերների մեջ ես արդեն ասել եմ, որ Հոլանդիայի հիմնադրամը մասնաճյուղ է համահայկական հիմնադրամի, որը կոչվում է Armenia Funds, նրանք ստացել են Բելգիայի մասնաճյուղից, ստացել են 400,000, մոտավորապես 500,000 գումար Բելգիայից, այսինքն 2.3 միլիոն եվրոյի, մոտավորապես 500,000-ը, այս մի քիչ պակաս, եկել է Բելգիայից, ու այդ գումարը նրանք նշում են համահայկական հիմնադրամի հոլանդական կայքը, որ մտնեք, որտեղ անուններով նշված է, թե ովքեր են փող տվել, ովքեր փող չեն տվել, գրված է, որ Բելգիայից փողը հատուցվել այսքան գումար։ Իհարկե այնտեղ նշված չի, թե ովքեր են այդ գումարները տվել, որովհետև համահայկական հիմնադրամի մասնաճյուղը Հոլանդիայում, Armenia Funds-ը, նրանց չեն տրամադրել այդ լիստը, նրանց տրամադրել են գումար, ասել են խնդրեմ, այսքան փողը հավաքվել, ուզում ենք փոխանցենք ձեզ, նրանք էլ ասել են փոխանցեք, ու փոխանցել են այստեղ։ Հարցեր կան, թե ինչի ասենք Բելգիայի մասնաճյուղը չի փոխանցել հենց համահայկական հիմնադրամ, դա իմ ամառելա հարց, ես դրանով զբաղված եմ, կճշտեմ, ձեզ տեղյակը պահեմ։ Թե ինչի է 400,000 հավաքվել և Հոլանդիայում համարյա 4 անգամ ավել և Բելգիայում այդքան քիչ, դա էլ չգիտեմ։ Իմ իմանալով Բելգիայում բավականին շատ հայեր են ապրում։ Իմ Բելգիայի ընկերների տրամադրած ինֆորմացիայով նրանք շատ գումարներ են տրամադրել հիմնադրամին, բայց թե ինչ ձև են տրամադրել, դա ես չգիտեմ, որովհետև ժողովրդը պատերազմի ժամանակ, սենց ասեմ, մեր մոտ էլ կար, չէ՞, տարբեր օրգանիզացիաներ ասացին, մենք փող ենք հավաքում Հայաստանի համար, ասենք ես ինչ օրգանիզացիան է, ինդիվիդուալներ սկսեցին փող հավաքել, օրգանիզացիաներ հավաքեցին, դեսպանատնից ասեցին, մի տվեք այդ տարբեր բաներին, որովհետև եթե ուզում եք գնա Հայաստան, տվեք Armenia Funds-ին, ասենք տվեք համահայկական հիմնադրամին ու նրա մասնաճյուղերին։ Ես հիմա չգիտեմ Բելգիայից ով ում ինչ ա տվել, բայց ժողովուրդ ջան, Բելգիայի հայեր, խնդրում եմ, եթե ձեր մեջ կասկածներ կա, եթե ձեր մեջ պնդումներ կա, որ այդ գումարը տվել եք հիմնադրամին կամ հիմնադրամի մասնաճյուղին ու չի հասել հիմնադրամին, խնդրում եմ իմ հետ կապի մեջ դուրս եկեք, այն որ ասում ա, մենակ ասելով չի, եթե փաստեր կան, եթե ինչ-որ կասկածանքներ էլ կա, պետք ա հետևենք, մենք տերն ենք համ մեր երկրի, համ էլ մեր գումարների, պետք է պարտավորենք, որ հետևից գնանք, պարտավորենք, որ հասկանանք, թե մեր գումարների գլխին ինչ է եկել, ու ասենք, եթե ճիշտ ձևով օգտագործվել է, հասել է տեղ, շատ լավ է, իսկ եթե չի հասել, ինչու չի հասել, իսկ եթե ընդհանրապես չի տրամադրվել համահայկական հիմնադրամին, դա էլ մենք պետք է իմանանք։ Այն օրինակ ես գիտեմ, որ Բելգիայի մասնաճյուղը ասելով, գիտեմ, որ ընդեղ ինչ-որ կուսակցականներ են դրանով զբաղվել, թե ոնց, հիմա ես դա բոլորը փորձում եմ հետազոտեմ, տեսնեմ, թե ինչ ա կատարվել, այսինքն Բելգիայի գումարների հարցով ավելի ուշ
տեղակը պայմ ձեզ, որ իմանակ։ Հիմա ասնենք Հոլանդիա, Հոլանդիայում սենց բան եղավ, ինձ զանգեց մի մարդ, հայրենասեր մարդ, որը ինֆորմացիա տրամադրեց, որ Ալմելո քաղաքում, որտեղ մեծ հայ համայնք կա, ահա եկեղեցի, պատերազմի ժամանակ նույնպես եղել է դրամահավաք ֆիզիկապես, այսինքն ինչ որ ցուցակ են կազմել, գումարները տվեք, ուղարկենք հայահամայկական հիմնադրամ, ու փողերը հավաքել են։ Հիմա մենք պիտի իմանանք, թե այդ գումարները իսկապես գնացել է համահայկական հիմնադրամ, այսինքն մասնաճյուղին, թե չէ։ Հետո սենց բան կա, Ժորժ ջան, տեսեք, ինձ մի օքի ասում էր, եթե ինչ-որ բան չգիտես, ուղարկվել է, թե չէ, ինչի ես դրա մասին խոսում, ինչի ես կացկացանք հայտնում։ Ժորժ ջան, ես կացկացանք սենց ասեմ, չեմ հայտնում, որովհետև ինչ-որ բան ճիշտ են արել, հասկանում եք, եթե գումարը հավաքվել, այդ գումար հավաքող օրգանիզացիա կամ ինդիվիդուալը, արդեն պետք է ցույց տա Ժորժ ջան, տեսեք հավաքվելա, այս էլ չեկը, մենք ուղարկել ենք այս գումարը ստեղ կամ այնտեղ, հասկանում եք, որ կասկածի տեղիք չլներ, որ ընդհանրապես ոչ մեկ ոչ մի բան չխոսար, բայց դուք հիմա ինձ նրանք, որ մեղադրում են, դուք մեղադրում եք ինձ նրանում, որ ես ձեզ հարցնում եմ, ասում եմ իմ մեր գումարները որտեղ, ասում եք մեզ վստահեք, այդ ինչ ասելու բանա, չեք ամաչում, դուք ինձ այդպես բան եք ասում, պետք է ամաչեք, նորմալ մարդը կամաչի, ասիկաներես, որ չեմ ֆայմել, չեմ մտածել, որ բերեմ ժողովրդին ցույց տամ, արդեն մարտ ամիս է, սա ապրիլ է գալի, միջև որս ցույց չենք տվել, թե այդ գումարները ոնց է մտել հայկա հիմա հիմնադրամ, թե չի մտել, հասկանում եք, ու այս մարդը ինձ խոստացավ, դե ասենք ինքը տերն է իր գումարը, ինքը իր երկրի տերն է, իր ազգի մի մասն է, խոստացավ, ասեց ես կգնամ ու կիմանամ ինչը, հարցրել էր, ասել էին կիրակի օրը կգաս, կես կիրակի օրը ցույց կտանք, թե որտեղ է գումարները կամ ինչ էր, այսինքն ես մեծ հույսով սպասում եմ, որ այդ մարդը կզանգի ու ինձ կասի գումարները, այս չեկերն է, տեղեկանքներն է, գումարները ուղարկվել են համահայկական հիմնադրամ, ու ես կմտնեմ ստեղ, կասեմ Ժորժյան, այդ դրամը հավաքը որ եղել է, փողերը գնացել է համահայկական հիմնադրամ, այսինքն ես կանգառները պետք է անցնենք, Ժորժյան, հասկանում եք, առաջերդին պետք է իմանանք գումարը ընդհանրապես փոխանցվել է մասնաճյուղին, այդ որ հավաքել են, ասեն փողը տանում ենք տանք համահայկական հիմնադրամին, պետք է իմանանք փողը հասել է հիմնադրամին, եթե հասել է հիմնադրամին, դա առաջի կանգառն է, երկրորդ կանգառը, այդ մասնաճյուղը, որ հասել է այնտեղ, գումարը ուղարկել են համահայկական հիմնադրամ, դե ասեցի Հոլանդիայում մի մասն է գնացել համահայկական հիմնադրամ, մի մասը պահել են իրանք պրոյեկտներով, պրոյեկտներ են անում Հայաստանում, էլի պրոբլեմ չկա, այսինքն ճիշտ է, մենք չենք սպասում դա, մենք սպասում ենք գումարը տվել են, գումարը պետք է հասնի համահայկական հիմնադրամ, բայց հիմա այդ մարդիկ հիմնավորում են, որ սիտուացիան ոնստաբիլ էր ամսի նոյեմբերի 9-ին, սենց եղավ, նենց եղավ գումարը պահել ենք, լավ, բայց մենք պետք է իմանանք այդ գումարները մնացած, ոնց է ծախսում, երբ է գնալու Հայաստանից, ինչ ոնց, այսինք դա երկրորդ կանգառն է, երրորդ կանգառը նաեւ, եթե գնացել է համահայկական հիմնադրամ, մենք պետք է իմանանք այդ համահայկական հիմնադրամը այդ գումարները ինչ է արել, բոլորս, չէ, հենց Հայաստանում էլ ստեղ սպասում ենք, որ համահայկական հիմնադրամը հիմա ներկայացնի գումարները ինչի վրա է ծախսել, մեզ ասել եմ, ես սենց ասեմ, ինձ ամբանձան բոլորիս ասել եմ փող հավաքելուց մեր զինվորի համար, մեր երկրի համար, մեր զինվորի համար, ու հետո որ մենք լսում ենք, որ լավ, պատերազմը վերջացավ, չենք սպասում շուտ վերջանա, հիմա գնալու ենք ինչ-որ մի տեղ կամ Արցախում ինչ-որ Փարիզ սարքենք կամ ինչ-որ բան սարքենք, մարդկա որ ասում է, բայց ես ես գումարը դրա համար չեմ տվել, եթե գումարը տվել եմ զինվորի համար, պատերազմը վերջացել, լավ, լիքը 10,000 հարկանամ զինվոր կա, բարի եղեք, զինվորի համար օգտագործեք, օրինակ, ես չեմ որոշում ինչի վրա օգտագործվի այդ գումարները, եթե լավ ձևով օգտագործվում է, էլի համաձայն եմ, բայց շատ մարդիկ կան, որոնք համաձայն չեն, ինձ մարդիկ անզանգում են, ասում են այդ գումարները զգուշեղի չտանեն Արցախ, ինչ-որ բան է սարքեն, Ժորժ ջան, առաջինը ասեմ, ես այդ գումարի բանկի կարտը ձեռս չի, որ ուշադիր լինեմ կամ չթողեմ կամ բան, ար մեկ այդ, բայց երկրորդն էլ ձեզ հասկանում եմ, որովհետև դուք գումարը տվել եք, որ գնա Հայաստան հայ զինվորին,
հասկանում եմ, բայց հասկանում եմ այն մասն էլ, որ Արցախն էլ Հայաստանն է, իմ կարծիքով պետք է ասենք այնտեղ էլ բանալվի, բայց պիտի տեսնենք, չէ, ինչ է կատարվում։ Ու իմ այս հարցով զբաղվելու ամենագլխավոր պատճառը նա է, որ ես իսկականից իմ մեջ վախ կա, հասկանում եք, որ Աստված ոչանի վաղը նորից պատերազմ սկսի ու մեր երկիր իսկականից գումարի կարիք ունենա, նախարարությունը կամ վարչապետը կամ Պողոսը Պետրոսը հելնի հեռուստացույցով ասի, խնդրում եմ գումար ուղարկեք ու ոչ մեկը չուղարկի, ու ես վստահ եմ շատերը չեն ուղարկի, որովհետև այդ մարդիկ ինձ զանգում են, մարդկանց հետ խոսում եմ, իրանք ասում են կներես այդ վինջը, մյուս անգամ որ եկար գազ փող ուզես Հայաստանի համար, մենք այդ փողը չենք տալու, ինդիվիդուալ, եթե կուզենաս ինչ-որ մեկին օգնենք, հա, բայց հա հիմա համահայկական հիմնադրանք չենք ուղարկում։ Ես այդ մարդկանց չեմ կարա մեղադրեմ, այդ մարդը փող է ուղարկել համահայկական հիմնադրամ, հիմա լսում ենք փողի կեսը չեն ուղարկել համահայկական հիմնադրամ, մի մասն էլ ընդհանրապես խոսակցություն կա, չէ՞ որ ախր խոսը լեզու եք դնում մարդկանց բերանուն, չեկերը չեք բերում, ձեր կայքերում պետք է տրամադրված լինի, ասենք Արմելոյում փող եք հավաքել, հայր, Արմելոյի հայր, եկեղեցում փող եք հավաքում, ցուցակ եք կազմում, բայց փողը ինչի՞ չեք այդ մարդկանց ցույց տալի, որտեղ է, կայք թաք ունեք, բան արա չեմ ասում, եթե թաք ունի ինչի՞ չեք հրապարակում այդ ինֆորմացիան, հարցը 10 եվրո, 100 եվրոյի չի, ասենք հազարավոր փողեր է հավաքվել, թեկուզ 10 եվրո լինի, մարդը տալիս է, Հոլանդիայում ոնց է, տեսեք մենք որ խոսում ենք իրար հետ, դուք ինձ միշտ այն որ նեղն եք անգում, ասում եք, բայց Հոլանդիայի օրենքով միջև էսին ժամանակը ունենք, լավ հասկացանք, բայց Հոլանդիայի օրենքներով է, չէ, որ ինչ-որ մեկից փողես վերցնում, բանս անում, տրանսպարանտ ես անում, խոսք ես տալիս, ցույց տուր այդ չեկերը, դուք մի անգամ եղել ա, որ մտնեք սուպերմարկետ, ձեզ չասեն չեք ուզում եք, թե չէ, միշտ ասում են, չէ, ուզում եք այդ կտրոնը, հդմ-ն չէ տպում, բայց դու դա չեք անում, հետո ասում եք մարդիկ ինչ են կասկածում, ասենք կամ ինչ-որ բան կա, դու կասկածակի, կասկածանքի բան էլ կա, ժողովուրդ ջան, ախր մարդիկ տեսնում են, չէ, հոգ կույր չեն, ասում են փող չկա, փող չկա, բայց հետո նայում են, տեսնում են ինչ-որ մի տեղ, ինչ-որ մի տեղ մեկը բան է սարքում, ասենք ինչ-որ շենք է սարքում, ինչ-որ օրգանիզացիա, դեպի ես հասկանում եմ, գումարները տարբեր տեղերից է գալու, բայց մարդիկ տեսնում են, չէ, որ ինչ-որ ասում եք գումար չկա, Հայաստանի փող է պետք ուղարկել, ու դուք մեծ մի հատ միլիոն եվրոյից ավելանոց շենք եք սարքում, ինչ-որ, դրա համար պետք է պարզ լինել մարդկանց հետ, ցուցադրել նա, որ կա, ու ես ձեզ ասեմ, ժողովուրդ ջան, մի ճորը չկա տենց, ես չճարեցի տենց օրգանիզացիա, հայկական այդ հիմնադրամ կամ ինչ-որ բան, որ լրիվ թափանցիկ ու տրանսպարանտ լինի, որ այդ մարդկանց դու իմանաս, գումարը տվել ես, գումարը քո գումարը, որ պրոյեկտի մեջ է ներդրվել, ու այդ պրոյեկտով տոշնի ինչ է արվել, ասենք ինչ ծախսեր է արվել, դա փոխելու ենք, ես հիմա այս հարցերի, ես կոնկրետ այս հարցերը, որ ասեցի, այս հարցերով կզբաղվեմ, ու ձեզ տեղյակ կպահեմ, ձեզ բարիօր եմ ցանկանում, ժողովուրդ ջան, այս եթերը մի քիչ կարճ է, հա, բայց կոնկրետ այս հարցով էի ուզում ձեր հետ կիսվեի, Աստված ձեր հետ կապի մեջ, ամփորձանք, սիրում, հարգում եմ ձեզ, մնաք բարով։